2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ոչ Հայաստանում, ոչ Արցախում որևէ դրական փոփոխություն չի եղել։ Ընդհակառակը, պարտվողականությունը, տարածքային ու մարդկային կորուստները շարունակվել են։ Ոչ քաղաքական, ոչ դիվանագիտական ու տեղեկատվական խարոշչության ոլորտներում Հայաստանը մեջքը շտկելու որևէ քայլ չի արել։ Իրականությունը վերլուծում է Տիգրան Քոչարյանը։ Չգիտես ինչի Նիկոլ Փաշինյանը որոշել է, որ Արցախը այլևս Հայաստանի հետ որևէ առնչություն չունի եւ Արցախի բնակիչները իրենք ինչ-որ այլ հիպոթետիկ երկրի բնակիչներ են, այլ ոչ թե բնակիչներ, ովքեր ունեն Հայաստանի Հանրապետության անձնագիրը, եւ այս վարկագիծը նույնիսկ հիմա ասուլիս տալուց ինքը էլ է ասում, որ Հայաստանը որևէ գործառույթ չունի այդ ճանապարհի հետ, եւ դա Ադրբեջանի եւ Ռուսաստանի խնդիրն է։ Հայաստանը ունի թիվ 1 գործառույթ այդ ճանապարհի հետ, այդ ճանապարհը պետք է անխափան աշխատի, եւ Հայաստանը պետք է ապահովի այդ անխափան աշխատանքը։ Պետական մտածելակերպով որևէ իշխանություն չի կարող հրաժարվել իր երկրի քաղաքացիներից, իր երկրի մաս կազմող տարածքից, իսկ Հայաստանի իշխանությունները հենց դա են անում՝ հրաժարվելով Արցախից էլ, Արցախցուցել Հայաստանի սուվերեն տարածքի հատվածներից էլ։ Հայաստանում, այո, հակառուսական տրամադրությունները հասնեն իրենց գագաթնակետին, եւ այն նպատակը, որը դրված է, որպեսզի Ռուսաստանը այս տարածաշրջանից դուրս գա եւ Արցախից եւ Հայաստանից, դա կատարվի։ Մի երկիր, որը մշտապես զգուշացել է Թուրքիայից քաջ իմանալով, որ եթե Թուրքիային նվազագույն հնարավորություն տաս, նա կոշտ թե փափուկ ուժով միևնույնն է նվաճելու է քեզ, այսօր սահման է բացում հենց Թուրքիայի հետ։ Նույնիսկ հիմա Փաշինյանը զուգահեռ ասուլիս է տալիս եւ ասում է, որ ինքը մեծ հույսեր ունի, որ մոտակա ժամանակ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը կբացվի երրորդ երկրների քաղաքացիների համար եւ նաեւ դիպլոմատիկ անձնագրեր ունեցող մարդկանց համար։ Հիմա ես հարց եմ ուզում տալիս՝ երրորդ երկիրը ո՞րն է։ Հա, Վրաստանն է, Պարսկաստանն է, Մոզամբիկն է։ Պարզա, որ Ադրբեջանը, որում բազմաթիվ ադրբեջանի քաղաքացիներ հիմա ապրում են Թուրքիայի տարածքում, եւ նաեւ հիմա ադրբեջանցիները ազատ ելումուտ կլինի, ուրեմն Թուրքիայով Հայաստան։ Ռուսի այլ ընտրանքը Թուրքն է, ամենազգային պետությունը կառուցելու գաղափարով լծված մարդիկ են անգամ դա հասկանում։ Այս պայմաններում, այս իրավիճակով Թուրքն ու ադրբեջանցին խաղաղության չեն գնա երբեք։ Ընդհակառակը, հային ու Հայաստանը հոշոտելու նրանց ախորժակը հենց հիմա է գրգռված, ու այս իրավիճակում Ռուսաստանի հետ շնամանալը կնշանակի Հայաստանի եւ Արցախի ոչնչացման դատավճիռը իրականացնել։ Արդյոք մեզ պետք է նույն ճանապարհով գնալ, որով գնացել են նույն վրացիները, նույն մոլդովացիները, նույն Ուկրաինան, արդյոք դա մեզ պետք է, իմ կարծիքով ոչ, արդյոք մեր հասարակ բնակչությունը պետք է դուժի Նիկոլ Փաշինյանի եւ շրջապատի հակառուսական պահվածքից, իմ կարծիքով էլի դա պետք չի։ Նաիրապայտյան, Վահրամ Ստեփանյան, լրաբեր։